Ժողովուրդ ջան, փաստորեն այս մարդկանց գործունեությունը ի՞նչ է, սրանց ուղերձը ի՞նչ է, ասում են, եթե դու 7-8 կուսակցություն չես փոխել, տարին մեկ օրենտացիա չես փոխել, քաղաքական կողմնորոշում չես փոխել, մի օր Ռուսաստան չես գոռացել, մի օր Եվրոպա չես գոռացել, սրան նրա տակը չես մտել, սրան նրա ծառան չես եղել, սրան նրան չես ծառայել, սրանից նրանից կոպեկ չես մուրացել, դու քաղաքականության մեջ տղա ջան, գործ չունես, էլի գնա քո գործերով զբաղվի։ Սա է ձեր ուղերձը մեր հասարակությանը։ Ձեզանով պետք է դաստիարակվեն մեր քաղաքացիները, մեր հասարակությունը ձեր մեջ պետք է ընտրություն կատարի, ամոթ է, ամոթ է, վերջ տվեք։ Վերջ տվեք, դադարեք խաբել էս մեր ժողովրդին, դադարեք խաբել մեր ժողովրդին։ Ես սրանից հետո, սիրելի բարեկամներ, ճարահատված եմ, հարկադրված եմ լինելու ուղիղ անուններով խոսել։ Ես իմ համար կարմիր գծեր կան, որոնք երբեք չեմ անցնելու։ Եթե իմպիչմենտ է, այս քաղաքական դաշտը պետք է ամբողջությամբ իմպիչմենտի ենթարկվի։ Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանի ձեռը բռնած, Սերժ Սարգսյանի ձեռը բռնած, այդ իրանց էլ սպասարկած ամբողջ քաղաքական դաշտը այդպեսի պետք է հեռանա, վռնդվի քաղաքական դաշտից։ Հարցեր կա։